Ախպերս, դու մեբել ցեխի փչողն ես։ Հա, բայց վան ախպերս։ Էսի զոլակարիս գագոնա։ Ինչ գագո ախպերս։ Եա զանգերան ցախն ծատղեկներուն։ Հա։ Սացանո, դու ես այդ փչողն, ճիշտ է։ Հա, ես եմ ախպերս։ Բայ խարրիս գլոխ, դու մեբել էտի մալ էս փչարա։ Աննա խարը գլոխ չկա, լսա դու վալ աստղա ջան։ Լսա ասեմ, ես քոխորթայ մարդ եմ։ Բայց մեբել դու ես իմալ ես ավիր է։ Եթե դու ինչ մեբելա։ Էն յոր էն որ տղեկներ առած եկած։ Խայիս մեբելա, մատ մեբել անում են։ Գուխնու մեբելա։ Գուխնու մեբելա։ Գուխնու մեբել ինչ գույնա լսատենա։ Դո գույնի շկապ ունի։ Ինչ կապես մեզ եմ մեր մոտից ես առած եկե։ Տղա ջան, ես զանգեր եմ։ Մարատին։ Մարատն։ Մարատն ձեր ցեխի տերն չէ։ Ես մարատին եմ զանգես, սարա զանգ այդ խառից գլխուն սատ գա դարձ տանա, ուրա աշվին փչա, ինչ կենա թխենա, իմ խառին չէ, կակ տանեք փչեք բերեք, քո աշվինա փչա, ցեխի աշվինա փչես, լսիր։ Դո իմ աչ խոսամ, 4000 փող եմ տվեք, բերեք զիբիլ թալերեք ինտու գացերեք, քո պատճառով լրիվ սախ այդ լակումա, լրիվ ծորացուկա։ Երեք փոխեք, բռնանք քունը։ Լավ, ստացի մի հատ։ Ես ելին կատղուկ ես, այսօր սա զանգյալ քեզի, նայես դու ելքու առախոս կանջատես ջերցած, խա խոսաս։ Ոայա։ Դու քո հատ ի՞նչա։ Դու գինաս մի հատ նա խոսաս բաբշե։ Մի հատ նա խոսաս։ Դու դու գինաս ես բանը։ Ի՞նչ ստաց լսալ եք, բարտե քեզի։ Զոլակարից եմ։ Կամիշ կապունի ես դարից եմ։ Իմ ապրանք ավիր երեք։ Գաղ տանեք սարքեք, գաղ տանեք սարքեք, բրնամ քուն եմ, քու պատճառով եղը, է տղեկներ, է մարատ ենք սող, քու պատճառով եղը։ Իս ձեզ լսալ է, բուխին է բերին բանը, տաղատնողն է վան եղած, դու գիշած գույն է։ Դու խրն է վան եղած տաղատրողներ, որ ես անգել եմ կսել է գանտոնա պչողն եղը, բատա պչ է։ Լավ, եթե ես խոսեմ ցեղ, մած ճշտանք զանգեմ, լավ։ Լսի ասեմ, քու պատճառով էդ լրը ծորացած։ 20-որ դու ես, քու աշվինա փչեց, ինչա կենես, գազ տանես փչես։ Թե չէ գիտամ կլիրես փչես։ Լավ, ձեզ իրոքի տարտեն, որ մենք իր մեզ հանգիստապախ ենք, իր չի նշանակում, խոսքը պտի դաս մարդու, յա որ ես։ Ես, տոլա քու տեղս այս, մամակա գելիմ, կիքոմ ես քույն, նա տաղը տսա։ Դու այդ բազարն եմ եղա ձարցեղ, դու այլ ասել կամ խասին ձարցեղ։ Լավ, եկան այս խասին կորտեղ, բատ մագիչի խատ խոզամ զանգան դեղ։ Մագիչ բանա։ Ելի տերնա, մայսի տրենա։ Դե վիխտատ գուզա զանգան խոսա, կաղ տանեք փոխեք, բրնեմ քունը։ Վարս վարս քունն եմ քեզի։ Են մի հատ էլ ճիճի կաշկերկյաշ գլող գյադակար ենի բանա։ Ենի նայվինա, որի։ Այ, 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 այն դարնիլ, են է շատ շուլեր գադայա, են դարնիլ պերակ խեցած, ձեզիկ բրդեմ ես, որձ որձ կուն եմ ես ձեզիլ, այդ արիկ խասեք զոլակար, դո մամկա ես ագիկամ, լացատ, ամա տարի, արխային արի, դո ես արխային ագիկամ, դու լաշ գինազ ես, բանը, դո դու լաշ գինազ վիխետ գարծունիս, ձեզ մեկ էլ նես կոր Ոայ, լատե ինչ հակսա, տղա ջան։ Ձեզ բա խոսքին կամ մեր բանեզ խոսքին թերի աղը խոսքին չէ։ տղա ջան, դու դու լսայս կեզ ինչ հակսեմ, լսայս, դու ես ինքան կամ, որ դու ինչ հապ չկաս։ Ձեզ չունիմ կասկացելու։ Դու որ չունիս կասկացելու։ Դու իմ խառն չէ թերի ա, թերի չէ, կաստան է սարքես։ Ես էլ չկրկնեմ, ես էլ չկրկնեմ։ Եդրանք սեն որ էդ գանդոնա, պչե լավ չպչերա։ Լավ։ Ես անգերեմ սացան էդ գանդոննը։ Ես նա գանդոն չկա ես տեղ։ Բա ինչ կա։ Պրոսեր անգիտա խոսա գիտի չի նշանակե խոսա։